Փաշինյանը զարմացել է, երբ իմացել է, որ մեր երկրում ուսուցիչներն ամսական 25-ից 30 000 դրամ աշխատավարձ են ստանում։ Էս ինչի մասին է։ 25-30 000 վարձատրությունը ըստ վարչապետի անդրամաբանական և անազնիվ կոմպրոմիսի մասին է վկայում։ Մեր իրականության մեջ ավելի սարսափելի բան կա, որ շատ տեղերում հասկանում ես, որ ուսուցչի աշխատանքը ընկալվում է դե տնից դուրս գան, էլի։ Հասկանում եք։ Այնքան որ տնից դուրս գան, այսինքն այդ տնից դուրս գալու դեպքն է, որ մարդը կարա համաձայնվի 25-30 000 դրամով գնա աշխատի, բա կներեք, այդ երեխեքի ապագայի պատասխանատվությունը ում վրա է։ Կամ եթե այդ վիճակն է, ուրեմն կրթության բաց կա և մենք հիմա առաջարկում ենք, որ այդ կրթության բացը լրացվի։ Ավելի քան 1300 ուսուցչի գործունեությունը դեռ նախորդ տարի էր դադարեցվել։ Հիմա կառավարությունը հնարավորություն է տալիս նրանց շարունակել աշխատանքը կամ ստանալով բարձրագույն կրթություն կամ անցնելով կամավոր ատեստավորում։ Երկու դեպքում էլ լինելու է ֆինանսական օժանդակություն։ Պետությունը խստացնում է հարկային քաղաքականությունը։ Կառավարությունը թվացել էր, թե տնտեսվարողների համար արտոնյալ պայմաններ ստեղծելով պետք է մարդկանց մոտիվացնեն, ստարտային հնարավորություն տան, տրամպլին ստեղծեն աճի համար, բայց հիմա հակառակն են տեսնում։ Մենք ստեղծել ենք համակարգ, որը աճելու մոտիվացիա չտալիս, ընդհակառակը չաճելու և ստվերային տնտեսությունը զարգացնելու մոտիվացիա տալիս, որովհետև մենք նաև հնարավորություն ենք ստեղծել, որպեսզի այդ դեպքերում շրջանառությունը և ապրանքների մատակարարումները և այլն պատշաճ ձևով չձևակերպվեն։ Այսինքն մենք մեր ձեռով ստեղծել ենք ստվերայնության դաշտ և պետք է ուղիղ ասել, որ մեր ռազմավարությունը հետևյալն է, մենք փուլ-փուլ պետք է ընդհանրապես շրջանառության հարկի համակարգից հրաժարվենք։ Հետո Փաշինյանը գերմանացի ուսանողների օրինակով է բացատրում ասածը։ Ռուսաստանցի բլոգեր էր, ինքը ասում էր, ես ուսումնասիրել եմ ամիսներով և ասում էր այդ համասանում նշելով անուն, երբ որ լվացվում են ուսանողները, ձեռքերը օճառելու ժամանակ ջուրը փակում են։ Եվ ասում էր, ես երկար ժամանակ ուսումնասիրել եմ, մի հոգի չեմ տեսել, որ ձեռքերը օճառելու ժամանակ ջուրի ծորակը բաց պահի։ Պատկերացրիք չէ, թրջում է ձեռքերը, ծորակը փակում է, օճառը անում, հետո բացում է, այսինքն աշխատում է ոչ մի կաթիլ ջուր ավել չօգտագործի, քան իրան պետք է լվացվելու համար։ Իսկ մենք մի հատ լավ, որ չխշա մի 300 լիտր, թեկուզ ատամներ լվանալու ժամանակ, այդ չենք կարող։ Ընդունվեց ոստիկանության բարեփոխումների փաթեթը, ըստ նախագծի կձևավորվի ոստիկանական գվարդիա, որը կլինի անկախ։ Փաթեթային կարգավորումները հետևյալ հիմնական ուղղություններով են զարգանում։ Նախ առաջինը և ամենակարևորը սահմանվում է ոստիկանության գվարդիայի կարգավիճակը։ Սա շատ կարևոր նշանակություն ունի այս կառույցը քաղաքացիական կառավարման և խորհրդարանական վերահսկողության դաշտ բերելու տեսանկյունից և ի տարբերություն ոստիկանության զորքերի, որն այս պայդրությամբ գործում է այլ զորքերի օրենսդրական բնորոշման դաշտում, ոստիկանության գվարդիան այլևս դուրս է գալու այդ կարգավիճակից, լինելու է մաքուր ոստիկանական ստորաբաժան, այդպիսով վերացնելով երկակի կարգավիճակը, որը զուգակցում է արտաքին և ներքին անվտանգության սպասարկումը և այդպիսով հանդիսանում զորքերի ռազմականացման հիմնական նախադրյալը։ Փաշինյանն ուզում է նոր համակարգ ձևավորել։ Վստահ է, ոստիկանությունը պետք է ուշ կիրառելու լեգիտիմ հիմքեր ունենա։ Նոր ներդրվող համակարգը պետք է լինի թափանցիկ, արդար։ Օրենքը ուժի մեջ կմտնի սեպտեմբերի 1-ից։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։